JavaScript 0.0 or Masterclass կուրսը շարնակում եմ, կապի մեջ է բլոգեր Հովո Վարդանյանը, հուսով եմ պատրաստ եք։ Նախորդ դասում ենք այսքանը սարքեցինք, արտաքին տեսքը, մատերիալը կա կոճակների և հիմա գրենք GS-ական այն կոդը, որով, սեղմելով, դա պետք է լի սահի։ Ուրեմն, ստեղ ենք մենք իրան սարքե, ուրեմն ստեղից էլ պետք է վրեն գրենք այդ event-ը։ Ես գրում եմ radio on change function, ահա, այսինքն երբ որ կսեղմենք իրանց վրա, ինչ լինի, ինչ լինի, դե մեզ պետք է, որպիսի այս փոփոխականը, որով եւ սղացնում ենք սլայդերը, չէ, այս փոփոխականին վերագրում անենք այդ տվյալ ինդեքսը բազմապատկած 100-ի հետ, չէ, օրինակ սա որ թիվն է, 2-ը, դե մենք գիտենք 0-ն չկա, չէ, 0-ն արդեն բացառել ենք, այսին 1 ինդեքսն է, հենց կոդի տակից, 1 ինդեքս, 2 ինդեքս, դա բազապատկած 100-ի հետ կստացվի 200, չէ, կամ 300, բայց մեզ մինուսով ապեք, հետևաբար մինուսով բազապատկած։ Մի խոսքով, ստեղից մենք ասում ենք, որ գլոբալ դատայի, դատայի մեջի slider cur անունները պետք է լինի լրիվ նույնը, ահա, slider cur-ը կվերագրվի, ահա, մենք կպնում ենք այս ինդեքսին բնականաբար, ինդեքսը բազապատկելով մինուս 100-ի հետ, չէ, այսինքն հիմա այս փոփոխականը իր մեջ պահեց մեր ուզած թիվը, ահա, եթե կոնսոլ անեք, դրանում կհամոզվեք, սա դրեցի մեջը, և սկսում եմ սեղմել, ահա, մինուս 200, 300, և ըտենց դալշը, օքի, էսի հանեցինք, և փոխարենը մեզի պետք է այն նստեցման կոդը, հա, այսինքն, որ Biggy style left-ը լինում է այս արժեքը, copy-ը կարանք անենք, կարանք գրենք է ոչ մի բարբան չկա, Biggy style left-ը լինում է global data-ի data-ի, slider cur արժեքի տոկոսի հետ, ստուգում եմ, տենում ենք, ահա, ընտիր, աշխատեց, շատ լավա, հիմա արդեն տեսեք ինչա պակասում, սրաբանը չկա, դեն ժամանակ կոճակները չկար, դե հասկանալի էր, դրա մասին չենք է մտած է, բայց հիմա կա արդեն տենում եք խնդիրա, չէ, դա պետք է հետը գնագա, ահա, սա եղել է մի խոսքով սրա վրա սեղմելով, բայց մեզ պետք է նաև սլակների ժամանակ սրանք ենթանգան, ուրեմն տեսեք, այս փոփոխականը էլ պիտանի չի այդ կլոր կոճակներին որպես ինդեքս, դա երբ որ repeat slider-ը սովորացրեցի ձեզ, նույնպես բացատրեցի, որ առանձին փոփոխականը պետք հատուկ դրա համար, հետևաբար ես բարձրանում եմ էլի բազա և ստեղծում եմ ևս մեկը, մենք ունենք slider cur, այստեղից է հենց կանեմ թո իրար մոտ լինեն, և կասեմ radio cur, ոչ մի բարդբան, արժեքը դնում եմ, հեսա հասկանանք ինչ ենք դնում, բայց հա, ամեն դեպքում 0-ից է սկսելու հաշվարկը, ոչ մի տարբերություն, ընդե որ մենք 1-ից ենք դրել ինդեքսը, դա չի նշանակում հենց 1 պետք է անդեգրեմ, չէ, ես կպնելու եմ ռադիոյի children-ներին և երեխաները վերադառնալու են հենց այնքան քանակով, ինչքան որ կան, այսինքն 0-ից է հաշվարկը ցալուս, դա ճիշտ թիվ ենք, ահա, գրեմ, գնացինք արդեն համապատասխան բաժինը, դա լինում է մեզ համար, ահա, այս ցիկլի մեջի այս կոդերը, այս if in 0 կոդը դա ձախ կոճակնա, else կոդը դա աջ կոճակնա, չէ, ես սկսում եմ բնականաբար այստեղից, աջից, երբ որ մենք սեղմում ենք դեպի աջ,
Global data-ի, data-ի ռադիո քուրը լինում է ++, որ է դա առաջ։ Եվ մեզ պետք է դա նստի, չէ։ Այստեղից սկսում եմ նստցնել, դե իր ծնող դիվի անունը ինչ է, ռադիո բլոկա, չէ։ Մենք ասում ենք ստեղից, ուշարություն, ռադիո բլոկի երեխաները մեզ պետք են, և որպես ինդեքս դե մենք պետքա կարողանանք տեղադրել սրան, չէ։ Ահա, գրվում է global data-ի, data-ի ռադիո քուր երրորդ այդ էլեմենտը լինում է checked true, checked-ը true, միաց ստուգենք այսքանը, սեղմում եմ առաջ և պարզ երևում է ոնց է նշվել։ Հիմա բայց մեզ մի հատ պայման է պետք, որ եթե նայեք իրա շատ է սկսում, թռնի նորից դեսքից, չէ։ Ահա, դա պետք է մեզի։ Արվում է ստեղից, ասում ենք global data-ի, data-ի ռադիո քուրը, եթե հանգարց նույնն է, ինչ որ, տեսեք, ռադիո բլոկի children-ների length-ին, այսինքն քանակին, էսի եղավ 5 թիվը, չէ, եթե նույնն է ինչ-որ այդ 5 թիվը, ապա, ահա, էսի եթեն է, այդ դեպքում global data-ի, data-ի մեջի ռադիո քուրը վերագրվում է 0 արժեքով, հակառակ դեպքում ոչ մի բանով, ահա, ուշադիր եղեք, ոչ մի բարբան չկա, ես մոտեցնում եմ արդեն, տողադարձերը հեջ, դուք պետքա կարողանաք կոդեր այսենց գտնել, որսալ, և ստուգում եմ արդյունքը, գնացի առաջ, օպա, հրաշալիա, այսինքն մենք կարողանում ենք այսենց աշխատացնել, և, բայց արդեն խնդիր կլինի, նայեք, ահա, դա պետքա նույնպես հաշվի առնել, իհարկե, էսի մենք սարքեցինք next-ի համար, հա, տեղադրումով, պայմանով, ++, բայց նայեք ինչա պետք անել, երբ որ դու ստեղից, այստեղից ասում ես, որ change ես անում որևէ ռադիոին, դու նաև պարտավոր ես այդ նորվա սարքած ռադիո քուր փոփոխականին է բռնես փոխես, եթե չփոխես ինքը կմնա իր ցլակային աշխատանքային, հա, թվով եւ վերջ, հետո դու արդեն ինչ անես, արդեն իր այդ կապ չեն ունենում, սլակի գործը ու այստեղի change գործը իրար հետ ոչ մի կապ չեն ունենում, էսի պետք է հաշվի առնել, դրա համար կպնում ենք նորից global data-ի, data-ի ռադիո քուրը եւ ասում ենք դա լինում է մեր ինդեքս արժեքը, հա, ինդեքսն է ինչից էր սկսում, եկեք դա մի հատ հասկանանք, բայց հաշվարկանենք, ինդեքսը 1-ից է, այս պայմանի կոդի մեջ ինդեքսը 1-ից է, դու 1, 2, 1, 2, 3, 4, 5, բայց մեզ արդյոք պետք է հաշվարկը հենց այդպես լինի, հիմա դա կհասկանանք, այսինքն թողում եմ մի պա, սկսում եմ սենց աշխատացնել, ահա, և չէ, տենում ենք սխալ եղավ լոգիկայի, շատ պարս պատճառով, որովհետև ամեն դեպքում մենք 0-ից պետք է հաշվարկե ենք, ընդե իր արժեքը 0-ա, չէ, այսենց պետք է հաշվարկե ենք, children-ներով ճիշտ նստի, իսկ ստեղ արդեն մի հատ առաջ է թիվը, ես դրա համար սա հանում եմ, 1, ինդեքսից հանած 1, նոր հիմա կստուգեմ, այ հիմա անգամ լրի ճիշտ տեղը, տենում եք, ես տեղ եմ օրինակ սեղմեմ, և հիմա next եմ ուզում այդ համ, իդյալական աշխատեց, համոզվում ենք, որ ոչ մի error-ը չունենք, նորից եմ բացատրում, օրինակ սեղմել ենք ստեսի, որ համարնա, եթե մորանանք, որ 0 պետքա լիներ, այս մեր հաշվարկով, 1, 2, 3, 4, 4 ինդեքսնա իրականության մեջ, բայց children-ների հաշվարկով ինքը որն է, 0, 1, 2, 3 նա, հետևաբար, եթե դու 4 վերագրեր, սխալ կլներ, դրանից հանած 1, լինում է այդ ճշգրիտ ինդեքսային թիվը, էսի օքեյ է մի խոսքով, և մեզ մնաց նաև prev-ը սարքենք, տենում եք, այդ հալով սարդոստայնը մեծանում է և չեք պատկերացնի սա ինչ նախագիծա դառնալու, վարպետություն, level, մասնագիտական,
բարձրագույն աստիճան։ Ուրեմն, մենք ստե սարքեցինք ինչ պետք է, չէ, ուշադրություն։ Այս կոդը բնականաբար կոպիով կդնեմ հիմա enemy արդեն այս if-ի մեջ, այս on-click-ի մեջ բնականաբար եւ այն էլ պայմանի մեջ։ Հուսով եմ արդեն սրան գերազանց տարբերում եք։ Այս հատվածից, ահա, դրեցի, նայեք, կոնցեպտը լրիվ նույնն է, ես էլ այդ նույն պայմանի մեջ։ Մեզ պետք է բնականաբար, ահա, այստեղից global data-ի, data-ի մեջի radio core-ը pakasi, ոչ թե ուրեմն ավելանա, հիմա եթե sense թողեմ, slack հետ չենք անի, որտեղ error դա կբերի, բայց եթե մենք առաջի թանկու հետ գանք, ապա դա պետք է ընդիր sense աշխատի, ահա։ Սրա համար պայմանա պետ գրել, որ եթե global data-ի, data-ի radio core-ը փոքր է 0-ից, շատ է գնաց ընդ է մինուս 1 էր ա եղել, չէ, այդ դեպքում ինչ ա լինում, global data-ի, data-ի radio core-ը վերագրվում ա, վերագրվում ա, ահա, ինչով մեզ պետք ա այս թվի վերջին ինդեքսի արժեքը, այսինքն, այդ children-ների length-ը ինչ ա, 5, 5-ից հանած 1, 0, 1, 2, 3, 4, կստացվի մեր ուզածը, չէ, դրա համար ստե գրում եմ radio block get children get length մինուս 1 արժեքով else-ն ձևական, ահա, կոդը էսի ա, մոտեցնում եմ արդեն, ահա, ստուգում եմ այսքանը եւ հիմա մի անգամից հետեմ էթում, ընդիր տենում ենք բռնեց, ահա, այսի ընդիր աշխատեց, ահա, դե տենում ենք, որ պրոֆեսիոնալ եղանակով սա լուծել ենք, աշխատում է ընդիր, շնորհավորում եմ բոլորիդ այդ կապակցությամբ, ահա, էթալով մեր կոդային սարդոստայնը էլ ավելի սարդոստայնա դառնում, բայց արդեն ասել էի, հենց դա է մասնագետի level-ը, որակը, որ նա կարողանա կարդա, գրի, չարչարվելով, հա, սենց ամբողջ ինքը հասկանա։ Դու անում ես մի բան, որը շատերի համար սա ուղղակի աբսուրդային ինչ-որ բան է, եւ սա ընդամենը անոնսն է այս նախագծի, դա ձեզ խոստացել էի, նորից եմ ասում, այն ինչ որ հիմա մենք սարքել ենք դեռ, սա ընդամենը անոնսն է, եթե թվում է որևէ բան խառնախ ու ճուճա, սա ընդամենը սկիզբն է, չեք պատկիացնի սա ինչ նախագիծ է դառնալու, ինչ հետաքրքիր եւ ուժեղագույն բաներ են գրելու։ Մենք հատուկ մի ինչ-որ դասի ժամանակ խոսել ենք նաև, որ այն մարդիկ, որոնք կոդերի չեն հասկանում, սա իրանց համար աբսուրդային ինչ-որ չինարեն եսիմ ինչ է, պետք է նրանք ճանան, տկնեն, չարչարվեն, որ կարողանան կարդալ, բայց արդեն մասնագետը կարողանում է կարդալ եւ պետք է դուք կարողանաք, այո, այսինքն հատիկ առ հատիկ ամբողջը հասկանալ, չեմ ասում մի անգամից հենց բացեք ու սաղասեք, բայց դե կարդալուց գոնե դու պետք է կարողանաս բացատրել, ասել, որը ինչա նշանակում։ Տենում ենք մենք ոնց են գնում, գալի, քննարկում, թե կուզ նախկինում կատարված ինչ-որ կոդեր, ոնց ենք փոխում, ավելացնում և դրանում դերելիկը համոզվեք բազում անգամներ։ Եվ արդեն հաջորդ վիդեո դասից մենք ընենց կանենք, որ էսի լինի քաշովի սլայդեր։ Սա սովորական սլակներով, կոճակներով աշխատող է, բայց նաև լինի քաշովի սկզբունքով, իհարկե։ Այդ տարբերակով կսարքենք, բաժնորդագրվում ենք Music Վարդանյան YouTube-յան ալիքին, դասերը փոխանցեք բոլորին, դասը վարում է բլոգեր Հովո Վարդանյանը, մենք կանդիպենք իմ հաջորդ վիդեո դասում։